Եղևնիները կտրելու պատմությունը սկսվել էր 2007 թվականից, երբ հատվեց Հայու հրապարակի 7 Եղևնին։ Այդ տարիներին քաղաքը ղեկավարող Վարդան Ղուկասյանը ներկայացրեց հիմնավորում կատարվածի մասին։ 2011-ի մարտի 11-ին կրկին քաղաքի Եղևնիները պատասխանատուների աչքին, ինչպես գյումրեցին է ասում, խժիբժի երևացին։ Այս անգամ հերթահարակած փողոցը Վարդանանց հրապարակի Եղևնիներին էր։ Կարմիր հրապարակում դրանք փոխում են։ Չեն թողնում, որ դրանք մեծանան, այդ ամբողջ ճարտարապետական տեսքը փակի։ Համադրությունը արտասահմանյան քաղաքներ իհարկե տեղի չի, էլի դա հիչ համեմատելու այն մյուս գյումրեցու դարձվածքով չեմ ուզում ասել ամուտը, հիչ համեմատելու բան էլ չի։ Համեմատելու է թե չէ, սա չէ քննարկման պարագան 2013 թվականն է, ու էլի Եղևնիները սպասում են իրենց մահապատժի կատարածմանը։ Ընթացիկ տարում առաջին անգամ այս մասին խոսվեց ապրիլի 30-ին կայացած ավագանուն իստի ժամանակ։ Քաղաքապետը ասում էր, որը հանելու եք, հանեք, որը չէ տեղափոխեք։ Հետո երկու ամիս լռություն եղավ ու հունիսի 6-ին կրկին Եղևնիները եկան ասպարես։ Փակ քվեարկությամբ վերջնականում անցկացնեն։ Փակ գաղտնի քվեարկությամբ, դա անհրաժեշտ է։ Նախագահական կազմակերպություններ, գերատեսչություններ, բոլոր մեր քաղաքի բնակիչների կարծիքը ես ինձ թվում է պետք է հաշվառեն։ Շատ կարևոր խնդիր է։ Ներկապահին եւս ուզում են հասկանալ հանել, տեղափոխել կամ որ նույնն է հատել Եղևնիները, թե ոչ, ինչի ինչպես անել եւ հանուն ինչի կամ ում համար։ Այս հարցերի պատասխաններն առաջին անգամ Գյումրու քաղաքապետարանի նախաձեռնությամբ արձարծվեցին կազմակերպված հանրային քննարկման ժամանակ։ Շնորհավորում եմ բոլորին, իսկապես այսօր բոլոր տարիների ընթացքում մեր երազած հանրային քննարկումը տեղի ունեցավ։ Իսկապես հենց քննարկումը հանգիստ ունեն կոնե առաջկայ տարի, դրանից հետո եթե ամբողջ քաղաքը տեսքի է գնում, նոր ամբողջական հրապարակի տեսքը կարճավորելու կամ չգիտեմ նմանատիպ հարցեր։ Երբ որ շուրեր են գալիս մեր շինակ, անպայման բերում են հրապարակ, և բոլորը միաբերան ասում են, որ Երևանիները նախ իրեն դեպիսի տեսք չունեն, երկրորդը փակում են հրապարակի գեղեցկություն հանդիսացող երկու եկեղեցիները։ Տուրիստ է գալիս Գյումրի, և հետևի շենքը հյուրանոց է, պատուհան բացում են և Երևանի Այդ Երևանի մեծը դեռ հնարավոր չէ դեռ դուք գտնել։ Ինչ կա։ Դա չի խոսում այս բանի, չի դասում։ Ես նույնիսկ գոհում եմ, եթե կտրես։ Կոմայի հյուրանոցի շենքը, այդ ինչ ճարտարապետական կոտոր է այդ փոքր պատուհանը, Երևանը խաղալու է այդ փողոցը, հա՞ դա։ Երևանը դերից չէ դառնալ։ Այդ մասը Երևանը։ Ես կոմայի հյուրանոցի փողոցի վրա ամենը կանոն նայել եմ, կար երկու ջարդված, տերնած, կոտրված Երևաններ։ Այդ Երևանները վերցրեք հանել։ Երևանների տեղափոխության հարցում խնդիր չեն տեսնում, բայց ոչնչացման հարցում տեսնում ենք։ Հատե չէ, ասենք պետք է դնանք կոմետ։ Որտե՞ղ հատե չէ, որ ասենք հատե։ Բայց հիմնականը պետք է ներկայացնենք։ Կարծիքի հավ թե լուսամուտը բացվում է հյուրանոցից, կարծես հենց լավ որ Երևանը լուսամուտի վրա դու ֆիտոնցիտ են արտադրում։ Օրներկի հարցում եւս կարծիքները եղան տարբեր, Ռուզաննա Կարապետյանի տարբերակին կողմ չէին, Բալյանինին դեմել էին, կողմել էին։ Ռուզաննա, դու ասում ես վերություն չկա։ Դու Գյումրի, որպես արձի, բազմաց արձի փառավոր, դրանից վեր նախապաշտություն ծեր բանաստեղության մեջ կա։ Կարգախոսի մասին հիմնականում խոսք չեղավ Հասմիկ Կիրակոսյանը առաջարկեց Հայաստանի Աղնես Գյումրի տարբերակը։ Քննարկման տրամաբանական շարունակությունը կարտահայտվի հավանաբար ավականու առաջիկա նիստերից մեկի ժամանակ։ Արմենու Հիմինասյան, Լևոն Խաչատրյան, ազդ.